Խոսքը որ այսօր կուզեմ Սուրբ գրքից խոսել մի մտքի շուրջ Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերից մեկն է Եվ այդ խոսքից որպես խոսքից վերնագիր այսպես եմ վերնագրել խոսքս համբերել մինչև վերջ Իհարկե ինչպես ասացի Տեր Հիսուսի պատգամն է սա իր հավատացողներին եւ կուզեմ Մատթեոս Ավետարանի 24-րդ գլխից կարդալ այդ հատվածները որտեղ Տերը խոսում է իր աշակերտների հետ եւ իր գալեստյան, իր երկրորդ գալեստյան մասին է խոսում եւ աշխարհի վրա կատարվող դեպքերից, իրադարձություններից է խոսում եւ 12-ից 14-րդ խոսքերից կարդամ ասում է Եվ անօրենության շատանալու պատճառով շատերի սերը կսառչի։ Բայց ով որ միջև վերջը համբերի, նա կփրկվի։ Եվ արքայության այս ավետարանը բոլոր տիեզերքում կքարուզվի ամեն հեթանոսներին վկայություն լինելու համար։ Եվ այն ժամանակ կգա վերջը։ Ուրեմն հարցը սա էր, աշակերտները հարցրեցին առանձին Տիրոջը, ասիր մեզ, ինչ կլինի Քո գալստյան եւ աշխարհի վերջին նշանը եւ Տերը խոսեց աշխարհի վրա կատարվող իրադարձություններ, դեպքեր, իրավիճակներ, որոնք պետք է լինեն իր գալուստից առաջ։ Եվ այդ հատվածում նաեւ Տերը խոսեց գայթակղությունների մասին, որ կլինեն գայթակղություններ, կլինեն մատնություններ, դավաճանություններ, իրար կմատնեն, իրար կատեն։ Եվ այս Ընդհանուր նկարագրի մեջ, Տիրոջ պատմածի մեջ նաև Տերը խոսեց մի երևույթի մասին, որ ասեց անօրենության շատանալու պատճառով շատերի սերը կսառչի։ Ուրեմն Տերը խոսեց մի աշխարհին մեջ, աշխարհին վերաբերվող մի վիճակի մասին, անօրենության մասին։ Իսկ գնալով ինչքան մոտենա Քրիստոսի երկրորդ գալուստը, այնքան աշխարում անօրենությունն ավելի է մեծանալու։ Սա վկայություններից մեկն է Տիրոջ երկրորդ գալստյան։ Եվ մենք տեսնում ենք, ժողովուրդ ջան, այսօր աշխարհի վրա կատարվող իրավիճակը, մարդկանց կյանքը, եւ տեսնում ենք, որ աշխարհի վրա չի եղել երբեք այսքան անօրենություն, քան որ այս վերջի ժամանակներում ենք տեսնում։ Եվ հենց անօրենությունը վերաբերում է մարդկանց կյանքի եւ ապրելաձևի բոլոր ոլորտներին։ Ընդհանուր մարդկության կյանքը, մարդկանց գաղափարները, սրտի խորուրդները, միմյանց հանդեպ եղած վերաբերմունքները գնալով ավելի են դեպի անօրենություն գնալու։ Իհարկե, Տիրոջ այս խոսքի մի մտքի շուրջ Շատ հատվածներ կան Սուրբ գրքում գրված, որտեղ մանրամասն է խոսում, նկարագրվում, թե այդ անօրենությունը ինչ բնույթ է կրելու մարդկանց մեջ։ Առաքյալների գրվածներում կամ Տեր Հիսուսի ուրիշ վկայությունները ուրիշ հատվածներում են գրված։ Կուզեմ Պողոս առաքյալի վկայությունից կարդամ նորից այս համատարած կամ կարելի ասել համաշխարային բնույթ կրող անօրենությունների մասին եւ տեսնենք, որ իրոք այս չարիքը այսօր մեր առջև է, որին Տերն ասեց, ով որ միջև վերջ համբերի, որին մեջ մենք անելիք ունենք, որը վերաբերվում է անմիջապես մեզ, որպեսզի մենք կարողանանք սպասել Տիրոջը, դա չազդի մեր վրա, այդ անօրենությունները չկարողանան ազդել մեր վրա, որպեսզի մեր հավատքը թուլացնեն, մեր հույսը, մեր սպասումները վերացնեն։ Ուրեմն դեր կխոսեմ որոշակի մանրամասնություններ, բայց ուզում եմ կարդամ Պողոս առաքյալի Տիմոթեոսին գրած նամակից, 2 Տիմոթեոս 3 գլուխ առաջին խոսքից մինչև 5 խոսքերը։ Սա գիտացիր, որ հետին օրերում չար ժամանակներ կգան, որտև մարդիկ կլինեն ինքնասեր, արծաթասեր, անբարտավան, հպարտ, հայհոյիչ, ծնողներին անհնազանդ,
ապերախտ, անսուրբ, անգութ, անհաշտ, բանսարկու, անժուշկալ, դաժան, անբարեսեր, մատնիչ, հանդուգն, գորոզ, ավելի ցանկասեր, քան թե աստվածասեր, որ աստվածապաշտության կերպարանք ունեն, բայց նրա զորությունը ուրացել են, նրանցից էլ ետ քաշվիր։ Ուրեմն Պողոսը որպես հայտնություն է խոսում, սա գիտացիր, որ վերջին օրերում չար ժամանակներ կգան, իհարկե ժամանակները ժամանակի մասին չի, այլ հենց այս ժամանակահատվածը, ժամանակաշրջանը, որ վերջին օրեր է կոչվում, չարություն պիտի լինի, չարությունը մարդկանց ապրելակերպը, խորհուրդները, գաղափարները, միմյանց հանդեպ եղած վերաբերմունքները պետք է լինեն չար։ Թեև երբ որ խոսում ես մարդկանց հետ այս երևույթների մասին, մարդիկ գիտեք ինչ են ասում, ասում են, դե աղբեր ջան, բոլոր ժամանակներում էլ եղել է այս չարությունը, միշտ էլ էս մարդիկ եղել են մեղանչող, չարագործ, մարդիկ միշտ էլ եղել են իրար նկատմամբ անարխիստ և այլ և այլ, բայց ի տարբերություն առաջվա ժամանակների, այս վերջին ժամանակներում տեսնում ենք, որ ավելի մարդկանց վիճակը ավելի է չար, քան առաջ է եղել, քան երբև է եղել է։ Օրինակ ես որոշակի փաստեր կուզեմ հիմա մեր առօրյա կյանքից, ոնց որ ասած, մեջբերումներ անել, որ տեսնենք, որ վերջին ժամանակահատվածի կամ վերջին ժամանակներում ապրող մարդիկ բավականին ավելի դեպի անօրենություն և անիրավություն են խորացելու, ավելի չարության ու պխծության մեջ են թաթախված, որի պատճառով պիտի լինի դատաստան։ Օրինակ իմոտ որոշ բաներ եմ նշեք, ուզեմ ձեզ համար կարդալ իմ նշածներից։ Օրինակ երբեք մարդիկ չեն եղել այսքան անխիղճ, դաժան, անգութ, անողորմ, խաբեբա, մատնիչ, կարելի է թվարկել այս բաները, որ մենք նայում ենք։ Օրինակ տեսեք, անգամ եթե մենք մի քիչ հետ գնանք, մի 20-30 տարի առաջ գնանք, այսպես չեն եղել մարդկանց հոգեբանությունը, հոգեվիճակները այսպեսին դաժան չեն եղել։ Դրա վառ ապացույցն այսօրվա տարբեր լրատվական միջոցներով մատուցված նյութերն են, լինի հեռուստացույցով, ֆիլմեր, մուլտֆիլմեր, անգամ բեմականացումներ կամ տարբեր տեսակի հաղորդումներ, որոնք լիքն են արունահեղությամբ, սպանությամբ, մատնությամբ, դաժանությամբ, հենց երեք հեռուստացույցը, ասացի մի տեսնա մի նորմալ բան, ինչ կարելի է, որտեղ ահագին ժամանակ է, հեռուստացույցին ժամանակ չեմ տալիս։ Ժողովուրդ ջան, որ ալիքը փոխում ես, սպանություն, դաժանություն, մատնություն, անգութություն, անխղճություն, խաբեություն, և ես սովորական բան է դարձել շատերի աչքին, բայց առաջ այդպես չէր։ Ունակ ես իրկում կոմունիստների ժամանակով ես ապրել եմ, հիշում եմ, որ հեռուստացույցով այդպիսի ֆիլմեր չէին թողում ցույց տան, չէիր տեսնի այդ կարգի անխնա դաժան, որ մարդ մորթ են, մարդ վառեն, կամ այսօր մատնությունն ու ոնց որ ասած դավաճանությունը հերոսացվում է ֆիլմերի մեջ կամ ասենք տարբեր հաղորդումների մեջ, որ մարդիկ ավելի շատ մատնիչ լինեն, սիրեն մեկը մեկին դավաճանել, մեկը մեկին ուրանալ, մեկը մեկին հետևից խփել, սա դաստիարակություն է, սա դարձել է մարդկանց ապրելակերպը, եւ սա սովորական է դարձել շատերի աչքին։ Չի եղել երբեք առաջվա ժամանակներում, որ այսպես հոգեբանությամբ դաստիարակվեն գրեթե ամբողջ աշխարհով մեծամասնություն կազմի, գուցե ժողովրդի մեջ եղել են անհատներ, որ այդ վիճակն ունեցել են, բայց չեն հարգվել, չի ընդունվել, մեղադրվել է այդ վիճակները, դատապարտվել է մարդկանց կողմից, և մարդկանց մեջ առաջ, այո, միմյանց հանդեպ սեր կար, հարգանք կար, բայց այսօր բոլորովին փոխվել է մարդկանց
սրտի խորուրդները, գաղափարները, դրա համար այս բաները, որ թվարկվում են, սրանք պատահական բառեր չեն։ Իրականում, եթե մենք կարդալով մտածում ենք այս բնութագրերի վրա, սա սարսափելի բան է, ժողովուրդ ջան։ Կարելի ասել, այսի վերջնա, ժողովուրդ, որ ասում եմ, վերջնա։ Այս բնութագիրը խոսում են վերջի մասին, վերջի ժամանակների մասին։ Կամ օրինակ մարդկանց վիճակը, երբեք մարդիկ առաջներում չեն եղել այսքան ցանկասեր, ագա, կրապաշտ, կամ ինքնասեր, կամ փառասեր, կամ ցուցամոլ, քան որ պետք է լինեին աստվածավախ։ Չի եղել, ժողովուրդ ջան, մեր մարդկանց կյանքին նայեք։ Ամենափուչ բաներով մարդիկ պարծենում են։ Այն, որ ամոթ է դրա մասին խոսել, դրանով պարծենում են։ Անկամ մարդիկ պարծենում են այսօր իրենց մարմնի տարբեր մասերով։ Փակագծեր չեմ ուզում, բայց եմ տեսնում եք այսօր աշխարհում ինչ է կատարվում։ Փառասեր, ինքնասեր, սա չարության նկարագիր է, սա այլասերության, պխտության նկարագիր է, ժողովուրդ ջան, սա վկայություն է տիրոջ խոսքի, որ անօրենությունները, անօրենությունը պետք է շատանա։ Կամ, օրինակ, որ եթե բոլոր, առաջ բոլոր պետություններում կար այս կարգը, որ պետական մարմինների կողմից, այն աշխատանքներ տարվում, որ պետության մեջ պայքար լինի անօրենության դեմ, չարիքի դեմ, պետական կառույցները, պետական մարմինները աշխատում են այս ուղղությամբ, որ երկրում լինի արդարություն, օրենք, կարգ ու կանոն, բայց հիմա բոլորովին տարբեր է, ժողովուրդ ջան։ Ու մենք ինչ ենք նկատում, ինչ ենք տեսնում, որ առաջ չի եղել այսպես համատարած ու այսպես խորացված, որից մարդիկ չեն կարողանում ազատվել, որ այսօր ունակ թմրամոլությունը, խաղամոլությունը, այլասերությունները իրավական ուժ են ստանում պետության մեջ, պետական օրեն, օրենքով օրինակ իրավունք է տրվում, որ կազինոներ բացեն, մարդիկ, կազինոներ աշխատեն, որտեղ մարդիկ գնում են խաղամոլ են դառնում և իրենց ունեցվածքը կրվում են հելիչի, այնքան պարտքեր ու տոկոսներ են իրենց գլխին դիզում, որ շատեր ինքնասպան են լինում, արտակից չեն կարողանում դուրս գան։ Ու տեսնում է, ղեկավարությունը տեսնում է, որ սա կորուստ է, սրանով մարդիկ անկում են ապրում, մահավան դուր են հասնում, տներ են քանդվում, ընտանիքներ են քարուքանդ լինում, բաժանություններ ու խռովություններ առաջանում, բայց դեմը չեն առնում։ Պետությունների մեջ օրինականացում է թմրամոլությունը, պետական օրենքով թույլատրվում է խանութներ են, ոնց որ ասած, գործում, որտեղ կարաս գնաս, գումարը տաս, թմրադեղը առնես, օգտագործես մարիխուանա կամ տարբեր տեսակի բաներ, որ պետությունը իրավունք է տալիս, այո, դե կարող ես օգտվել։ Պետական, ոնց ասած, մասշտաբով օրինականացում են այս բաները, այս պղծությունները։ Ու այսօր ես հիշում եմ մեր ժամանակվա ու հիմիկվա երիտասարդներին, երբեք այսքան թմրավոր ես չեմ տեսել։ Փոքր երեխեք 14-15 տարեկան արդեն սպայսից հոգեկան խանգարումներ են ստանում։ Գերի են թմրամոլությանը, առավոտը լուսը բացվում է, ճար են մանգալից, որ թմրամոլությամբ զբաղվեն, թմրեցնեն իրենց, նարկամաններ են դարձել։ Երբ եք տեսել երբևէ այս այդպիսի համատարած բնույթ, սա վերջին ժամանակներն են, կամ ինչպես ասեցին այլասերություններին, այսօր օրինականացում է պետությունների մեջ, դենում ես հասարակած տներ, օրինական
պետական պետության մեջ իրավունք է տրվում հասարակած տներ կառուցեն, ովքեր ուզում են մարմնա մաճառությամբ զբաղվել, թող գնան իրենց այդ առանձին իրենց այդ տներում, այդ հասարակած տներում իրենց անառակություններն անեն։ Կամ մեկը տնում ես այլասերվածություններ, մարդիկ չես տարբերում, տղեկ են թե աղջիկ, միասերականներ կամ այս ԼԳԲՏ համայնքը, առաջ որ դատապարտելի էր մարդկանց մեջ, անգամ պետության կողմից խայտառակ էին արվում այսպիսի երևույթները, այսօր տեսնում ես իրավական դաշտ են բերվում այս անօրենությունները, մի բան որ Աստված դատապարտում է, այսօր աշխարհը դա ընդունում է, այսօր ենք հասել վերջին ժամանակներ, էլստեղից հետո սեր կմնա մարդկանց մեջ, ժողովուրդ ջան, որ մարդիկ դարձել են դաժան, անգութ, անբարեսեր, մատնիչ, հանդուգն, ապերախտ, ցանկասեր, ավելի շատ իրանց ցանկություններին, իրանց հաճույքներին տրված, քան որ մարդ պետք է աստվածասեր լինի, աստվածավախ լինի, անօրինության շատանալու պատճառով շատերի սերը կսառչի, էլ հարգանք, պատիվ, նամուս, թասի չկա, շատ քիչ տոկոս ա մնացել, և իհարկե այս բոլոր անօրենությունները իրենց վատ բացասական հետևանքներն են թողնում մարդկանց վրա, ժողովուրդ ջան, դրա համար այս բոլորը դեմ է այսօր աստվածապաշտության դեմ, աստծո սրբության դեմ, աստծո օրենքի դեմ, սա պայքար է, սա հակառակություն է, չարիք է, որ այսօր մարդկությանը տիրել է, և սա մեր վրա էլ է ազդում, ժողովուրդ ջան, ազդում է նաև այն մարդկանց վրա, ովքեր աստվածապաշտ են, նախանձավոր են սրբության, արդարության, օրենքի, որ օրենք լինի, իրավացի վարվեն մարդիկ միմյանց հետ, և մենք պետք է պայքարենք այս երևույթների դեմ, ժողովուրդ ջան, չպետք է հանգիստ նստենք, պետք է պայքարենք Աստծո խոսքով, աղոթքով, պահելով են սուրբ հավատքը, որ Տեր Իսուս Քրիստոսի հանդեպ ունենք այսօր, պետք է պայքարենք, չպետք է հանգիստ նստենք, որովհետև Դանիելի մարգարության մեջ ասում է, թեկուզ այս անօրեն մարդը հակառակվեց տիրոջ ժողովրդի, տիրոջ եկեղեցուն, բայց Աստծուն ճանաչող ժողովրդը զորացավ և գործեց, ուրեմն մենք պետք է զորանանք և գործենք, անգամ տեսնում եք այս անօրենությունը գնալով այնքան է զորանում այսօր աշխարհում, որ համաշխարհային բնույթ է կրում Աստծո դեմ եղող ապստամբությունը, անօրեն օրենքներով մարդկանց ստրկացնում են չարին, մարդկանց տանում են ուրացության, և հետաքրքիր է, մի հատված կուզեմ կարդամ Հայտնության գրքից, որտեղ Հովհաննեսը խոսում է, գրում է այս վերջին ժամանակների մեջ եղող այս պայքարի մասին, այս հակառակության մասին, որ նաև ասում է Տերը եկավ, Տեր Իսուսը եկավ և դատաստան կանի այս բոլոր անօրենություն գործողներին, անօրենություն զորացնողներին, բայց այդ հատվածից մի խոսք ուզեմ կարդամ, Հայտնության 14-ի 12 խոսք ասում է, այստեղ է սուրբերի համբերությունը, այստեղ են Աստծո պատիրանքները և Հիսուսի հավատքը պահողները, տեսակ նորից տիրոջ խոսք ասում է, ահա այստեղ է սուրբերի համբերությունը, այստեղ է Աստծո պատիրանքները և Հիսուսի հավատքը պահողները, այստեղ կերևան, այստեղ ա պետ գալու իրականում համբերություն, հավատք Աստծո հանդեպ, որը մեզ պահելու է, որ այս օրերին մենք չգայթակղվենք, մենք չեղվենք, այո, հաճախակի ես անիրավությունները տեսնելով, ինչ-որտեղ այո, չենք համբերում, դուրս են գալիս մեր ափերից, թեև արդարության համար ենք բարկանում, բայց եկեք տենաս մի չարագործի, մի անբարիշտի արածը տեսնելով, մի անպատիվ խոսք ես ասում, չես համբերում, էլ ես անիավին նայի, էլ ես պիղծին նայի, թեկուզ իրա բնութագիրն ա տենց, բայց սկսում ես սրտիտ մեջ արդեն այդ մարդուն ինչ-որտեղ դատել,
Սկսում ես ուզում ես նրա վերջը Աստված տա, բայց ճիշտ է, այդ մարդը չարության մեջ է, երանի թե միտք ունենա ապաշխարի։ Բայց բոլորը ազդում են մեր վրա, որ կարելի ասել համբերությունը օգնելու է, որ մենք մնանք հավասարակշռված։ Բայց կուզեմ այստեղ նորից տիրոջ խոսքը հիշենք, որ ասում որ միջև վերջը համբերի։ Պաստորեն Տերը խոսեց, որ սրանց վերջ կա, ժողովուրդ ջան։ Թեկուզ անօրենությունը գնալով շատանալու է, մարդկանց սերը իրար հանդեպ սառչելու է, մարդիկ սկսելու են դաժան եւ այլ անօրեն կյանքով, ոնց որ ասած ապրել է, դադարնալու է անօրենությունը իրենց կյանքը, բայց սրան վերջ կա։ Մեկ-մեկ մարդիկ ասում են, լավ, վերջը երբ է լինելու։ Այս ամեն ինչի վերջը երբ կլինի, լինելու է փառք ասում։ Բայց մինչև վերջի մասին խոսեմ, կուզեմ համբերության մասին հիմա մի երկու բան ասեմ։ Ինչ է համբերությունը, լավ, համբերությունն ինչ է։ Ուրեմն կարելի ասել համբերությունը դա նախ հավատքի պտուղ է, հավատքից եկող պտուղ է, որի մեջ կա հույս, սպասում, ակնկալիք, որով մարդը կարող է սպասել, չտապել, դիմանալ, որ իրականում տեսնում ենք լուրջ հետևանք է թողնում մարդկանց կյանքում, հավատքի հետևանք է, որի մեջ կա հույս, այո, մարդու սպասում ունի, ակնկալիք ունի, գիտի, որ սրան վերջ կա, գիտի, որ սրան ելք կա, տվյալ հատվածում Տերը որ ասում է, որ միջև վերջը համբերի, նա կփրկվի, ստեղ եղող համբերությունը Աստծո խոսքի, Աստծո հանդեպ եղած սպասումի մասին է։ Օրինակ, երբ որ մարդիկ, տեսեք, համբերությունն էլ, հակառակ կողմն էլ, չհամբերելն էլ ունի երևացող պտուղներ։ Երբ որ մարդը անհամբեր է, նա շտապող է, չսպասող է, չի կարում դիմանա, որոնք լսած կրնեք, ասում է, չհամբերեցի, վրազեցի, ես ինչ խոսքն ասեցի, չհամբերեցի, շտապեցի, ես ինչ գործն արեցի, բայց համբերությունը մի հակառակ բնույթ, ոնց որ ասած, բնույթ ունի իր մեջ, համբերություն ունեցող մարդը կարողանում է սպասել, որտև հույս ունի, լուծում կա դրան, հույս ունի, սպասում ունի, ելք կա դրան։ Կարողանում է դիմանալ, որտեղ գիտի, կարճ է տևելու։ Ունակ հետաքրքիր է, Աստված սովորեցնում է մեզ համբերել։ Տարբեր ճանապարհներով, ոնց որ ասած, մենք այս կյանքից, այս առօրյայից մենք սովորում ենք համբերություն ձեռք բերել, որը մեզ շատ է օգնելու։ Դա մեզ այսօր թե այս երևույթներն են այս թվարկված, թե նաև մեր առօրյա կյանքում տարբեր իրավիճակների մեջ հանդիպող, օրինակ ոնց որ Սուրբ ասում է, փորձություններ, դժվարություններ, որոնք կոփում են մեզ, որ մենք կարողանանք հավատքի մեջ ավելի հաստատուն լինել, կարողանանք այդ դժվարություններով Աստուն ավելի վստահել։ Հետաքրքիր է, օրինակ կուզեմ Ռոմեացիս 5-րդ գլխից մի հատված կարդամ Պողոսի խոսքից, որ տեսնում ենք համբերությունը ինչ կարևոր դեր ունի մեր կյանքում, ասում է առաջի խոսքից, ասում է, արդ մենք հավատքով արդարացած լինելով Աստծո հետ խաղաղություն ունենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռով, որով ընդունեցինք հավատքով այս շնորհքի մեջ մտնելն էլ, որ նրանում կանգնած ենք եւ պարծենում ենք Աստծո փառքի հույսով, եւ ոչ միայն այսքան, այսինքն պարծենում ենք Աստծո փառքի հույսով, Աստծո փառքը պիտի հայտնվի, այս հույսով ենք ապրում եւ սպասում եւ պարծենում ենք, որտեւ մեզ մի մեծ հույս է սպասում, տիրոջ փառքը, շտով Տերը կհայտնվի փառքով։ Ասում է, եւ ոչ միայն այսքան, այլ նեղությունների մեջ էլ պարծենում ենք, գիտենալով, որ նեղությունը համբերություն է գործում, այդ նեղությունը օգնում է, նեղությունները օգնում են, որ մենք սովորենք համբերել, համբերությունը փորձառություն, փորձառությունը հույս։ Եթե մենք նեղություններով մենք սկսում ենք համբերել, այդ համբերելը մեզի փորձառու է դարձնում, որ մենք կարողանանք արդեն
Այդ փորձությունների ժամանակ փորձառություն ունենք, փորձառու ենք համբերել հույսով սпасել եւ ելքը տեսնել։ Օրինակ, մի օրինակ բերեմ, պատկերացրեք, ես մի դժվարության մեջ եմ, ընկել եւ այդ դժվարությունը այնքան մեծ է երևում, չգիտեմ ինչպես դուրս գամ, բայց գրված է հոգսդ կարիքդ ինձ հանձնի։ Եվ ես տիոջ խոսքը ունենալով որպես ճշմարտություն համբերում եմ, սпасում եմ տիոջ պատասխանին։ Եվ Տեր իր խոսքի համաձայն ինձ ելքը ցույց է տալիս։ Հաղթահարում եմ այդ դժվարությունը։ Համբերելով ես ելքը տեսա։ Եվ դա դարձավ պատճառ, որ ես փորձառություն ձեռք բերեմ, արդեն գիտեմ, երբ որ նեղության առաջ եմ կայանած, դժվարությունը ինձ պատել, երբ որ տիրոջն եմ հավատում, համբերում եմ, սպասում եմ տիրոջ պատասխանին, Աստված ինձ ազատում է, ես արդեն փորձառու եմ, գիտեմ, համբերությունով, հավատքով ես կհաղթեմ ցանկացած դժվարություն։ Հիմա ասում եմ, այս փորձառությունն էլ հույս է առաջացնում, դու արդեն կարողանում ես արդեն ցանկացած իրավիճակի վրա, Աստծո վրա հույս դնել, տիրոջը սպասել։ Եվ շարունակում եմ, ասում եմ, հույսն էլ չի ամաչեցնում, այն մարդն էլ, որ Աստծո վրա է հույս դրել, ամոթով չի մնա երբեք, փառք Աստծո ժողովուրդ ջան, որտեղ չի եղել երբեք այդպիսի դեպք, որ մարդը Աստծո վրա հույս դնի և Աստված նրան հուսախապանի, չկա տենց բան։ Դրա համար թող Աստված մեզ օրհնի, Տերը մեզ սովորեցնում է համբերել, Տերը մեզ սովորեցնում է իրեն սպասել, հավատքը պահել, արդարությունը, սրբությունը պահել, որտև գնալով անիրավը էլ ավելի է անիրավանում, անբարիշտը էլ ավելի է անբարիշտանում, բայց նաև մյուս կողմն է գրված, արդարը թող էլ ավելի արդարանա, սուրբը թող էլ ավելի սրբվի, որտև գալու են ժամանակներ, որ վերջ է դրվելու ամեն անիրավության, փառք Հիսուսին։ Եվ մարդիկ ասում են, լավ, այդ վերջը երբ կլինի, կամ ոմանք ասում են, լավ, վերջը ինչ կլինի, ասում ձեր համար չգիտեմ ոնց կլինի, բայց մեզ համար լավ է լինելու, մեզ համար լավ է լինելու, որտեղ վերջում մեզ, հետաքրքիր մի խոսք ուզեմ կարդամ նորից Եբրայացից գրքից, հետաքրքիր է, առաքյալ է գրում 10:36-ում ասում է, որովհետև համբերություն է պետք ձեզ, որ Աստծո կամքն անելով խոստմունքը ստանաք, խոստմունք, այսինքն շատ խոստմունքների մասին է գրված, շատ խոստմունքներ է Աստված տվել իրեն հավատացողներին, Քրիստոսին Տեր ու Փրկիչ ճանաչողներին, բայց համբերություն է ձեզի պետք, որ Աստծո այդ կամքն անելով խոստմունքներին արժանանաք։ Եվ ասում է, եւ որովհետեւ միայն մի քիչ ժամանակ էլ, եւ նա որ գալու է, կգա եւ չի ուշանա, փառք իրեն, որը վերջ կդնի ամեն անիրավության, որը վերջ կդնի ամեն չարության, ամեն անարդարության, Քրիստոսի երկրորդ գալուստով։ Սպասում եք այս օրվան, ով որ միջև վերջը համբերի, նա կփրկվի։ Թեև համբերությունը իրականում շատ այն կարգի բան է, որ ցանկացած ոլորտում մեզի պետք է։ Ընտանիքում, գիտես, ընտանիքում, հենց հեռու չէ, ընտանիքում խնդիրներ առաջանում, հարցերի առաջ ես կանում, հենց ընտանիքի անդամների հետ, հենց հարցերի առաջ ես կանում, որ համբերություն ա պետք, եթե չէ խաոսում կկործնես։ Շրջապատում, ընկերների մեջ, աշխատանքային վայրում, մարդկանց հետ շփման մեջ, հազար ձևի մտածելակերպի ու սրտի տեր մարդիկ կան, ովքեր կարող են սխալ վարվել, ճիշտ չվարվել։ Եթե համբերություն չունենաս, դու էլ կսխալվես և այն մարդկանց նման կասես, չհամբերեցի, մի սիլա տվեցի, չհամբերեցի, ես ինչ արտահայտությունն արեցի, չհամբերեցի, ես էլ չարի փոխարեն չար հատուցեցի, բայց համբերության մեջ կա սպասում, կա դիմանալ, կա երկայնամիտ լինել, չվրազել, տիրոջը հանձնել, տիրոջը սպասել, մինչև որ Աստծուս պատասխան լինի, մինչև Տերը ողորմություն անի, և Տերը կանի, փառք Աստծուն, դրա համար ասում է, մի քիչ ժամանակ էլ, և նա որ գալու է, պիտի գա, չի ուշանալու, փառք Հիսուսին։
Եվ վեճ կդնի ամեն անօրենության, վեճ կդնի ամեն անիրավության։ Իր երկրորդ գարուստով Տերը կհաստատի հազարամյա թագավորությունը իր, որից հետո մի կարճ ժամանակ հետո մի հակառակություն, ապստամբություն կբարձանա, որից հետո վերջում դատաստան կլինի։ Եվ դատաստանով վերջ կդրվի ամեն անիրավության, դատաստանով կհատուցվի ամեն անօրենության և չարության արդար պատասխանը, արդար վճիրը։ Եվ մի փոքր էլ այդ վերջի մասին խոսամ, նրանք վերջը ինչ կլինի, ասում են, լավ, մարդիկ ասում են, վերջը ինչ կլինի։ Վերջում ասում են, բարձրալի սուրբերը թագավորեցին, վերջում արդարները թագավորեցին, Վերջում տիրոջը սպասողները թագավորեցին, ժողովուրդ ջան։ Հետաքրքիր է, վերջի հատվածը կուզեմ կարդամ այս թեմայից այսօրվա, Սուրբ գրքի հայտնության 20-րդ գլխում, երբ որ Հովհաննեսը նկարագրում է դատաստանը, որ դատաստան եղավ եւ ամեն մարդ իր արածի համեմատ արդարությամբ հատուցվեց, իր արդար վճռին Արժանացավ, ուրեմն հայտության 20-րդ գլուխ վերջի խոսքերը 11 խոսքից ասում է, և տեսա մի սպիտակ մեծ աթոռ, և նրա վրա նստողին, որի երեսից երկինքը և երկիրը փախան, և տեղ չգտնվեցավ նրանց համար։ Իսկ սահմանված այս ժամեր, ժամանակներ այս երկնքի և երկրի համար, և եկան այն ժամանակները, որ վերջացավ, ամեն ինչի վերջը եկավ, երկինք երկիր փախավ, Եվ տեղ չգտնվեցավ նրա համար, եւ տեսա մեռերները մեծ եւ փոքր կանգնած աթոռի առաջին, եւ գրքեր բացվեցան, եւ մի ուրիշ գիրք էլ բացվեցավ, որ է կյանքի գիրքը, եւ մեռերները դատվեցան այն գրքերում գրվածներից, իրենց գործերի համեմատ, եւ ծով իր միջի մեռերները տվավ, եւ մահ եւ դժողքը իրենց միջի մեռերները տվին, եւ ամեն մեկը իրենց գործերի համեմատ դատվեցան, մահ եւ դժողքը գցվեց կրակի լճի մեջ, սա երկրորդ մահը։ Եվ եթե մեկը գրված չգտնվեցավ կյանքի գրքի մեջ, կրակի լճի մեջ գցվեց։ Եկավ ամենավերջի ժամանակը, դատաստան, դատաստանից հետո արդար հատուցում, նրանք, ովքեր կյանք գնացին, նրանք, ովքեր հավիտենական կորուստ, կորուստ։ Եվ սրանից հետո սկսվեց մի նոր իրավիճակ, մեզ համար նոր, իհարկե Աստծո համար դա նոր չի։ Հովհաննեսն ասում է, «Եվ տեսա նոր երկինք և նոր երկիր, որտեղ առաջի երկինքը և երկիրն անցավ, և էլ ծով չկար»։ Եվ ես Հովհաննեսս տեսա Սուրբ Քաղաքը, նոր Երուսաղեմը, որ վայր գալիս վայր Աստվածանից երկնքից, պատրաստված ինչպես մի զարդարված հարս իր մարդի համար։ Եվ մի մեծ ձայն լսեցի երկնքից, որ ասում էր, «Ահա Աստծո խորանը մարդկանց հետ»։ Եվ նա կբնակվե նրանց հետ, Եվ նրանք կլինեն նրան ժողովուրդ, և ինքը Աստված նրանց հետ կլինի նրանց Աստված, և կջնջե Աստված բոլոր արտասունքը նրանց աչքերից։ Վերջից հետո սա սկսվեց, ժողովուրդ ջան, մի նոր կյանք, որը կոչում է հավիտենական կյանք, որին էլ վերջ չկա։ Տեսեք ինչ է ասում, և կջնջե Աստված բոլոր արտասուքը նրանց աչքերից, և մահը այլևս չի լինի, և ոչ սուկ, ոչ աղաղակ, ոչ ցավ այլևս չեն լինի, վերջացավ ամեն ցավ, վերջացավ ամեն անիրավություն, վերջացավ ամեն անօրենություն, լացելու պատճառ չեք ունենալու, տխրելու պատճառ չեք ունենալու, սրբեց ամեն արտասունք, ցավի պատճառ չի լինելու, մահվան երևույթ չի լինելու, ժողովուրդ ջան, Կյանքը հավիտենական գնաց, սկսեցին հավիտենական ժամանակներ մեզ համար։ Փառք Հիսուսին, ժողովուրդ ջան, և ասում է, և աթոռի վրա նստողը ասեց, ահա ամեն բան նոր եմ անում, և ասեց ինձ, գրիր, որ այս խոսքերը ճշմարիտ և հավատարիմ են, և ինձ ասեց, եղավ, ես եմ Ալֆան և Օմեգան, սկիզբը և վերջը, ես ձրի կտամ ծարավին կյանքի ջրի աղբյուրիցը, Ով որ հաղթե, ամենը կժառանգե, և ես կլինեմ նրան աստված, և նա կլինի ինձ որդի, Փառք Հիսուսին։ Եվ այսպես հավիտյան նրա հետ կլինենք։ Ուրեմն մեզ պետք է սպասել մինչև վերջ, մինչև տիրոջ գալուստը։ Իհարկե, հնարավոր է, մեզ համար, շատերիս համար վերջը լինի մեր կյանքի տարիների վերջը, որտեղ ամենքս չէ, որ ձեր ասած, կապրենք միջև Քրիստոսի երկրորդ գալուստ։ Նրա որ ամեն մեկը տարբեր
պատճառներով գնանք այս աշխարից։ Գա մեր կյանքի տարիների վերջը։ Միչև քո կյանքի վերջը։ Համբերիր միչև վերջ։ Միչև տիրոջ գալուստ համբերիր միչև վերջ։ Ինչքան որ կապրես, ով որ միչև վերջ համբերի նա կփրկվի։ Փառք Հիսուսին, ժողովուրդ ջան։ Ուրեմն զինվորվեք համբերությամբ, սիրով, երկայնամտությունով, Քրիստոսի հանդեպ հավատքով։ Սա է մեզ պահելու, ժողովուրդ ջան։ Աշխարը էլ ավելի է անիրավանալու, աշխարը էլ ավելի է պղծվելու, բայց մենք պետք է սրբությունից սրբություն գնանք, արդարությունից արդարություն գնանք, սպասելով մեր Տեր Հիսուս Քրիստոսի փառավոր գալստյանը։ Փառք Հիսուսին։ Մենք կանգնենք մեր Թագավորի առաջ, Տիրոջ աունը օրհնենք, Տիրոջ աունը գովենք, Փառք Աստծուն, ասում եմ, Տերը մեզ մեր հետ աշխատում է, ժողովուրդ ջան, այսօր Աստված ինքն է աշխատում մեզ հետ, որպեսզի մեր մեջ ձևավորի այն հավատքը, այն կարողությունը, այն վիճակը, որով մեզ պահելու է հավատարիմ Աստծուն, որով մեզ, ոնց որ ասած, օգնելու է, որ մենք տիրոջ պատվիրանքների խոստումներ ունենալով սպասենք, համբերենք մինչև վերջ, նեղություն կլինի, դժվարություն կլինի, հալածանք կլինի, փորձանք կլինի, տիրոջը սպասեք, Քրիստոսի խոսքով համբերեք, խոստում կա, տիրոջից հայտնության 3:10-ում ասում է, իմ համբերության խոսքը պահեցիր, ես էլ քեզ պիտի պահեմ, Տերը խոստացել է, իմ խոսքով համբերիր, ես քեզ պահելու եմ, և եկավ ժամանակները, տիրոջ խոստումը կատարվեց, մերեք կանգնենք մեր տիրոջ առաջ, խնդրենք, Տեր, օրհնիր մեզ, որ մինչև վերջ համբերենք, որտև նշանները նաև ցույց են տալիս, որ ամենքը չդիմացան մինչև վերջ, ամենքը չհամբերեցին, ոմանք գայթակղվեցին, ոմանք աշխարհը սիրեցին, ոմանք այն կարգի տկարածն, որ չկարողացան հավատքի մեջ զորանալ, մի թուլացեք, ժողովուրդ ջան, զորացեք հավատքով,